Սպասարկման տարբեր ծառայություններից մեր համակարգացիներն օգտվում են գրեթե ամեն օր, սակայն միշտ չէ, որ նրանք որպես սպառող հանդիպում են պատշաճ վերաբերմունքի։ Խնդիրը ծագում է հիմնականում մարդկանց իրազեկվածության ցածր մակարդակով պայմանավորված։ Շատերը չգիտեն ինչ իրավունքներ ունեն և որ պահին են դրանք ոտնահարվում։ Չգիտենք ինչ դիմանք ժամկետ անցին, որովհետև իրանք նոր ժամկետ կկպցնեն վրեն, շատ լավ գիտենք, որ հնի վրա նորը կպցրած է։ Փորձում եմ ժամկետանց ապրանք չգնել։ Իսկ ինչ վերաբերում է այն իրավունքները, որ սպառողն իրավունք ունի, ես դրան ասում եմ, ես դեռ անցյալի հուշերով եմ ապրում, ինչ որ մի տեղ ամաչում եմ, որտեղ այնպիսի պատասխան կարող է ստանաս, լիարժեք այդպես օրենքները ըստ իս չի իրակործվում, և խորհուրդ կդա ընդամենը, որ գոնե վաճառողները մի փոքր ընկալեին, մի փոքր էլ ամաչեին, այնպիսի պատասխաններ են քեզ տալիս, որ փորձում են արդարանալ։ Չենք էլ հասկանում, ինչպես է թանգանում, ինչի հաշվին, ում հաշվին, ինչ որակի, ինչ հաց են կուտում, ինչ հաց են կուտում, մենք է չգիտենք։ Մարդ իրանից դի պարզապես դաստիարակված լինի, որ կարողանա կիրթ հոսքի վերաբերվի հաջողորդի հետ։ Թերակշռություն էլ կենան մեջ են, այդիկ ինչ խապել չէ, կարնի սնչոցանք տոշնակինը չեն տա։ Եղավ, սենք մեր բանում կարուս տոշնակինը չէ, քաշը չեն տա։ Որտեղ է սկսվում և որտեղ ավարտվում սպառողի իրավունքները, հանրային պաշտպան Արմենուհի Ղանդիլյանն է մանրամասնում։ Խանութից սպառողը կատարել է համապատասխան գնում, տվյալ խանութում իրավունք չունեն, որպեսզի գնված ապրանքը հետ չվերցնեն, կամ չտան սպառողին համապատասխան արժեքը, կամ որևէ կերպ չփոխադրեն նրա նկատմամբ կատարված վնասի ադուցումը։ Գնում է հագուստ, ապա կարող է գնման օրվանից սկսած 14 օրյա ժամկետում տվյալ հագուստի հետ վերադարձի խնդիրը կարգավորել խանութի վաճառողի կամ տնօրինության հետ, կամ կախված ապրանքի որակից փոփոխության ենթարկելու հետ հարցը կարգավորել։ Իսկ սննդամտերքի հետ կապված, եթե գնորդը գնում է ժամկետանց սնունդ, ապա տվյալ խանութի և վաճառողը և տնօրինությունը պարտավոր են դարձյալ փոխադուցելու դրամական տեսքով սպառողին հաստված վնասը։ Վստահություն չի ներշնչում նաև օնլայն դիրույթում կատարվող առևտուրը։ Միշտ չէ, որ համացանցում առաջարկվող այս կամ այն հագուստն ու իրը համապատասխանում է առաջարկում ներկայացվող որակին։ Ինտերնետային կայքերի շատ ժամանակ չեմ օգտվում, քանի որ դրանք վստահելի չեն, խարդախությունները, խաբերությունները շատ են։ Սպասարկման կետերում երուզեռ չկա։ Նախորդ տարիների համեմատությամբ շարժը դադարել է, առևտուրը պակասել։ Գեղեցկության սրահում այսօր առավոտից մինչև իրիկուն մեկ հաճախորդ է սպասարկվել։ Հիմնականում հաճախորդներ չունենք, հիմնականում կանացի հաճախորդներն են մեր մոտ շատ, բայց հիմա այս տարվա մեջ ավելի է քչած է, իսկ մուրսկոյի հաճախորդներ պատասխան կարելի ասել, որ չունենք։ Հիմնականում մարդիկ օգտվում են տոնից տոն, մարդի ուտնո ամաննոր, այդ կարգի հիմնականում տոնից տոն։ Արդակախտը, հակին արդեն մարդ բացակայում են, ինչ հաճախորդներով մենք միշտ ունեցել ենք, արդեն չկան։ Իմանում ենք, որ տները վաճառել կամ ինչ-որ այլ պատճառներով մեկնելն է երկիր։ Սպառողների իրավունքների խախտման հստակ վիճակագրություն հանրային պաշտպանը չի ներկայացնում։ Ընդհանուր առմամբ սպառողներին կարելի է բաժանել երկու խմբի։ Առաջինում այն մարդիկ են, ովքեր չգիտեն իրենց ունեցած իրավունքի մասին, երկրորդ խմբում նրանք են, ովքեր գիտակցում, սակայն չեն բարձրաձայնում իրենց խախտված իրավունքների մասին, բարձրաձայնողն էլ չի հասնում մինչև պատասխանատուին, փորձում է ժամկետած սնունդը կամ վնասված իրը վերադարձնել խանութպանին, դա էլ լավագույն դեպքում։ Կիմայոշացյան, Հովանես Խաչատրյան, Օրագից,